Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Համայնապատկերի մեջ է ներկայացնում այն զարգացումները, որոնք եղել են այն ժամանակ եւ ինչու են եղել հենց այնպես, ինչպես եղել են։ Եվ ես կուզենայի ընդհանրապես ասել հետեւյալը, պարոն Ուլյան, ես կարծում եմ, որ դարիճում մեծաների շեշտ մեծամասնությունը, եթե ոչ բոլորը, մենք բոլորս էլ ապրում ենք այն դիտակցությամբ, որ Արցախի բռնազավթումը ժամանակավոր է։ Այո, այո։ Եվ մենք ամեն ինչ անելու ենք, եւ ես դրամար եմ ասել, որպեսզի վերադարձնենք Արցախը իր իսկական տերերին, հայ ազգին եւ Արցախում ապրող հայ ժողովրդին, հակվածին, որ Արցախը հազարամյակներով հայկական է։ Գրանցել եմ կուզենայի փոխանցել պարոն Գևորգ Դամելյանին, արտադրության նախարար, Եաբան պրոֆեսոր Խնդրպալտին։ Տեղեկատվություն, երաշխիքներ, հայր, համաժողովի հարգելի անդամներ, նախորդ եք շնորհակալություն հայտ մեր կազմակերպիչներին, բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ համաժողովը եզակի միգուցե լավագույն միջոցը չէ, մեր առջև ծառացած երկրի առջև ծառացած մարտահրավերներին արձագանքելու, բայց ևս միշտ անհրաժեշտ է, որպես հրապարակին նետված թեզեր, որոնք առնչությամբ մենք պետք է կարողանանք իսկապես տալ հնարավորին ստամաչար պարզաբանումներ, հատկապես այն մարդկանց կողմից, քիչ առաջ մենք լսեցինք մեր գործիչների, որոնք եղել են հենց ակումբներում, շատ լավ գիտեն ինչ են գրել, ինչի մասն են գրել եւ ինչ նպատակ են ունեցել։ Շնորհակալություն, թույլ տվեք ես իմ ելույթը կառուցեմ, ելույթի ալգորիթմները կառուցեմ հարցադրումների եւ պայմանականությունների տեսքով։ Եթե դուք հարցադրումներ են դրվել շրջանառության մեջ, նույնիսկ մեր մասնած ոչ պարտեշ հարցադրումները, այսինքն ինչ կտամ մեզ, եթե մենք հրճակագիրը համենք, ինքնին հարցադրումը շատ անդամները, բայց կա, մենք դրան չենք կարող չարադառնալ, եւ պայմանականություններ մի բան ունեն, որ այդ հայեցակարգը իրոք վտանգավոր է, ներդրված է, այսպես հիմա այն ընդունված ասել, եւ շարունակենք հենց այդ տեսանկյունից, հենց այդ ելակերպով, զուտ իրավական ասպեկտով, իհարկե ես չեմ կարող մնալ իրավական ասպեկտով շրջանակելու, բայց դա համարեմ այս դեպքում առաջնային։ Լավ, իսկապես, որ հայեցակարգը համազգային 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 է պետականության, այո, պետականության նպատակների եւ սկզբունքների ամրագրող փաստաթուղթը։ Հրաժարվում են դրանից, դա արդեն առանձին խնդիր է։ Հասկացաք, ո՞ն է այն ամենանկատելի հետևանքը։ Բայց մի կողմ թողնենք նպատակային ուղին, այլ հասկանանք, որ ընդունենք իսկապես եղել են ներդրված փաստաթուղթ։ Ու այդ հանձնաժողովի անդամների շատերին ես ճանաչում եմ, բավականին խորինած մտավորականներ են եղել եւ իրենց հեշտ հանգիստ այդպես չէի կարող մոլորության մեջ գցել եւ ներդրված փաստաթուղթ տրամադրել, իրենք էլ ստորագրել։ Բայց մի բան ունենք, որ իսկապես եղել են ներդրված փաստաթուղթ։ Հիմա շատ է խոսում դրա մասին։ Եվ եթե տրամաբանությամբ շարունակում ենք, ապա 90 թվականի օգոստոսի 23-ից հետո ասեն ընդամենը 1.5 տարի, բոլորը կարծես թե կռահում են, որ ներդրված փաստաթուղթ է, եւ արդեն մեկ այլ հրճակագիր են ստորագրում, արմատային հրճակագիրը, որով իբրև թե հրաժարվում են Արցախից։ Մենք բազմիցս բացատրել ենք, որ արմատային հրճակագիրը բացարձակապես չի փաստում Արցախից հրաժարվել են, հակառակը դրանով հավաստվում է, որ Հայաստանը, Հայաստանը որպես կողմ այդ հրճակագիրին հաստատում է, ելակետ է ընդունում արդեն իսկ իրացված ազգային ինքնորոշման իրավունքը, եւ Արցախը այլևս չի կարող ճանաչվել Ադրբեջանի կազմում։ Բայց այն եմ ասում, պայմանականություններով ենք շարժվել։ Բայց եթե դա իսկապես ներդրված փաստաթուղթ է, ինչու է 95 թվականի նույն քաղաքական ուժը անմիջապես ներառում ստանդարտության մեջ։ Երբ ոչ մի ներառում է ստանդարտության մեջ, համարում է ստանդարտության հայոց պետականության նպատակները եւ սկզբունքները ամրագրող փաստաթուղթ, ավելին ասեմ, եթե դուք դա ներառում եք նախաբանում, նշանակում է դուք ինքդ եք ընդունում, որ ստանդարտության յուրաքանչյուր դրույթ կարող է մեկնաբանվել միայն այդ հրճակագրի նպատակների ձևելով։ Եվ դա պատճառով, որ բազմիցս գիտեք, խոսում եք, որ դա ընդհանրապես նախաբան է, նորմատիվ բնույթ չունի, հետևաբար կարող ենք մենք արտաշնակ իրականացնել քաղաքականություն, բազմից որ այդպես չէ, դե ուրեմն կարող ենք փոխել, դա այդ բազմից որ այդպես չէ, հիմա վերջի տարբերականանաս, որ լավ ընդունում ենք նոր ստանդարտություն, որտեղ կարող ենք նաև չներառել, որտեղ դա վտանգավոր ներդրված փաստաթուղթ է։ Ինչեր ներդրված, ինչեր վտանգավոր, որով իբրև թե
տարածքային հավաքությունների համաձայնագրված։ Ես ասեմ, որ միտևական ժամանակ ելել եմ 2015 թվականի Ստանդարտական Բարեփոխումների Հանձնաժողովի անդամ, և մեր նախագծերը բնականաբար ներկայացվում են տարբեր միջազգային կառույցների քննարկման, այդ թվում Վենետիկի Հանձնաժողովի քննարկմանը։ Լավ ծանոթ եք Վենետիկի Հանձնաժողովի եզրակացությանը, իսկապես մեր արջեր դրել են խնդիրները, նկատառումները ներկայացրել, բայց երբևէ հրճակագրի առնչության որևէ նկատառում չի եղել։ Մենք քննարկել ենք, իրեն չեն ասել, որ մենք սա վիճահարույց ենք համարում։ Ասել են, հա, ընտանիքի ձևակերպումը փոխեք այնպեսին, որ ընդունենք համասեռանոցները եւս կարողանան ամուսնանալ։ Չեն կընդունել, բայց նկատառումը կա, արձանագրված է։ Հրճակագրի առնչության ոչինչ չկա։ Ինչպես է հիմա հանկարծ փոխվում իրավիճակը, ես չեմ պատկերացնում։ Եվ ընդհանրապես ինձ համար նաև հասկանալի է, թեև նաև հասկանալի է, ինչ միջավայրում ինչ պլանություն են ձևավորվում որոշ եզրույթները, ասենք լեգիտիմ իրավունք ենք տալիս Ադրբեջանի հարձակվելու պատերազմական գործողությունները սկսելու եւ այլն։ Մենք իսկապես չենք հասկանում, ինչ բան է լեգիտիմ իրավունքը, թե ոչ իրավ գրավիչ տերմինը օգտագործենք ու նաև ֆոբիաներ ձևավորենք։ Եթե մենք ասում ենք, որ Ադրբեջանին տալիս ենք լեգիտիմ իրավունք, դա չի նշանակում իակերպես հրամցվում է, դա չի նշանակում, որ մենք իրավաչափ ենք համարում իրենց գործողությունները, իրավաչափ են համարում ընդհանրապես։ Դա ամենը բառացի նշանակում է, որ մենք անկախ դրանից իրենց գործողությունները կլինեն իրավաչափ թե ոչ, մենք վստահում ենք, որ այդ գործողությունները իրավաչափ են։ Որովհետև շատ լավ հասկանում ենք, որ եթե անգամ մենք ունենանք տարածքային հավատացումներ, միևնույնը միջազգային իրավիճակի չափանիշների տեսանկյունից պատերազմը կոնֆլիկտներ լուծելու եղանակ չէ։ Անգամ եթե մենք համարենք, որ դա այդպեսին է, միևնույնը միջազգային իրավունքը դրանից չի փոխվում։ Հետևաբար, երբ մենք ասում ենք, դա պատվիրաբար չէ, ամենօրյա ռեժիմով հանրային հեռուստաընկերությունը դա լավ շատ քարոզում է, նաև թիրախավորեց մի պա, ոչ թե մի պա, բավականին տևական ժամանակ հայակվերի նախաձեռնությունը, թե դուք լեգիտիմ իրավունք եք վերապահում։ Այդպես էլ անհասկանալի մնաց, ինչ է նշանակում լեգիտիմ իրավունք։ Հիմա ես առիթ եմ ունենում ուղղակի բացատրում, դա ամենը նշանակում է, որ մենք անկախ իրենց գործողությունների իրավչապությունից պատրաստ ենք վստահելու։ Իսկ շատ վտանգավոր է։ Հարցադրումը ես համալսարանի անդամների դրված է համաժողովում, բայց մեկ այլ հարցադրման եմ ուզում անդրադառնալ, որպեսզի մենք հասկանանք, ոչ թե գնում ենք դեպի փակուղի, մենք հայտնվել ենք ծուղակում։ Փակուղից հետ դարձի ճանապարհ կա, այստեղ չկա։ Հիմա բացատրեմ ինչու։ Մի բան ընդունենք, որ ինչ կլինի, հարցը ձևակերպեմ, վերաձևակերպեմ հետևյալը, իսկ ինչ կլինի, եթե մենք չչեղարկենք։ Հա, մենք հայեցակարգ ասում ենք, որ հրճակագիրը վատն է, խոցելի է եւ այլն, բայց չեն չեղարկում, որտեղ վերջին աշոտ կարող է հանրակ չէ տեղի չունենալ, կարող է հանրակվել լինել, բայց ամենայն հավանական է, որ հանրակվելի ժամանակ 50%-ը չի մասնակցի, որտեղ վերջի հանրապետական ընտրությունները նաեւ տեղական իշխանակարավարման մարմինների ընտրությունները հենց դրա մասին են վկայում, բոլոր քաղաքական ուժերը միանում են, այդ թվում նաեւ քաղաքական ուժերը, որոնք դեմ են իշխանություններին։ Մենուն 28%-ից ավելի չեն կարողանում մասնակցել ապահովել։ Բայց մեզ պետք է 50%, որպեսզի հայակվեն համարի կայացված ընդրական իրավունք ունեցող քաղաքացիներ, առնվազն 50%-ը պետք է մասնակցի։ Մի պատ ունենք, որ ինչ-ինչ հնարքներով, վարչական ռեսուրսներով սայլ են կարողանում ամեն, բայց այնուամենայնիվ վարձուն չի լինում։ Դու պատկերացնու՞մ ես դրա հետևանքը։ Մենք ասում ենք, որ ճանաչել ենք, ընդունենք անկախության հռչակագիրը ոչ իրավաչափ ներդրված փաստաթուղթ, նաև ինչ-որ մի տեղ տարածքային հավակնություններ ունեցող, բայց դներեք հանրակվեն մերժեց, հետևաբար դուք ունեք լեգիտիմ իրավունք մեր վրա հարձակվելու։ Այսինքն մենք կհաղթենք, չեն թե կպարտվենք հանրակվեն, միևնույնն է, մենք արդեն պարտված ենք ի սկզբանե։ Հասկանալի է, չէ՞, որ այս ամեն ինչը մշակվել են շատ հետաքրքիր պանոսներ, մեր բոլորն են հաշվարկել են։ Կասնի հանրակվեն, լավ չի ասի, ավելի լավ։ Ես մեկ ընդհանրապես քննարկում եմ, պայքարում եմ, ես համաձայն եմ գործընկերներ, ձեր շտված էս ուզում որ այդ հանրակրթան լինի ու մենք իբրև թե հրճակագիրը համալենք ընթոված, որ խնդիրներ չլինի։ Ես տեսնում եմ խնդիրներ բոլոր դեպքերում կա։ Հիմա հրճակագիրը զուտ իրավաքաղաքական ասպեկտով։ Լսեք, հրճակագիրը ընդունվել 90 թվականի օգոստոսի 23-ին։ Բավականին լուրջ փաստաթուղթ է, լավ փաստաթուղթ է եւ բնականաբար այդ փաստաթուղթի վրա աշխատել են այդ շրջանի լավագույնները և քաղաքագետները և իրավաբանները, պարզապես ազնիվ մարդիկ։ Հիմա լավ ինչով է խոչընդոտել հրճակագիրը։ Հրճակագիրը չասել միջազգային կառույցները բավության ընդունել, դրան արդեն անդրադարձավ և պարոն Մարությանյանը ճիշտ նկատեց, որ նաև հիմքի հանդիսացել ՄԱԿ-ում գրանցելու համար։
Հրճակագիրը չի խոչընդոտել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի ուժերը կարողանան ազատագրել Շուշին, ազատագրել Արցախը, յոթը շրջանը որպես անվտանգության գոտի ստեղծել։ Չի խոչընդոտում։ Ավելին ասեմ, չի եղել սահմանադրություն։ Հիմա մենք սահմանադրությունը համարում ենք խիստ հրատապ, նոր սահմանադրությունը քոնի, որ ամենից լավն է, չի եղել սահմանադրություն, եղել է ամեն հրճակագիր։ Սովետական սահմանադրություն, այո, եղել է։ Բայց անկան սովետական սահմանության դեպքում հնարավոր եղել հաղթանակել դերը, որտեղ հրճակագիրը կասեցրել է սովետական սահմանության անժուրիկները, որոնք իրոք կարող են հրճանդակել։ Շատ կարճ, ես տեսնեմ, որ դուք ժամանակ առ ժամանակ ավելի դիտել նայում եք, կար ժամացեցի, մի պահորացեք ժամացեցի մասին, ինձ 5 րոպե ժամանակ տվեք, անադարան նրան, թե ինչու սա չի, հաճակագիրը չի բովանդակում, վտանգներ, չի գնա տարածքային հավաքեցուներ եւ այլն։ Մենք երբեմն փաստաթղթերի խորքային իմաստը չենք կարողանում բացահայտել, ուղղակի բավարարումի կանոնումներով, առաջին տպավորություններով, ասում ենք անկախության հրճակագիր, ուրեմն Հայաստանը հրճակվեց անկախ։ Հայաստանը անկախության հրճակագրով անկախ չի հրճակվում։ Այլ անկախության գործընթացի սկիզբն է ընդամենը հրճակվել եւ բնականաբար դա տեղի ունեցա որոշակի գործընթացների արդյունքում եւ Հայաստանը այո զետվելիս անկախություն։ Հրճակագրում այո հղում կա 89 թվականին դեկտեմբերի 1-ին որոշման համատեղ որոշման ազգային կողմի եւ Արցախի ազգային ժողովի։ Այն ժամանակ այդպես էր խոշում պայմանականորեն։ Արդյոք վերամիավորում տեղ ունեցա, ոչ ընդամենը հրճակվեց վերամիավորման սկիզբը, գաղափարը, գործընթացը, ստեղծվեց անգամ հանձնաժողով, որ պետք է զբաղվեր, որպեսզի միավորումը ավակին հասցվեր։ Իսկ պայմաններից, որոնք էին առավել առաջնահերթ պայմանները, որպեսզի երկու պետություններն էլ սամավաս կարգով դառնային անկախ, այդ ու նաև բնականաբար Արցախը։ Եվ դրանց հետո երբ միամիտ հարցեր եք տալիս, ասում ենք, բայց եթե վերամիավորվել է ներումից անկախանում Արցախը։ Արցախը պետք է անկախանար, որտեղ եթե չանկախանար, վերամիավորում ավարտին հասնել հնարավոր չէ։ Ինչպես տեսնում եք, այս որոշումը չի ներառում դրույթ, որ ամեն դրով ակնկալվում է Արցախը անկախանալ, իրականացնի ազգային ինքնորոշման իրավունքը, թե ոչ, մեկ է տարածքը համարում են Հայաստանի Հանրապետության տարածք, ոչ, ընդամենը փոխկապակցում են ազգային ինքնորոշման իրավունքի իրացման հետ։ Ովքեր ունեն նկատումներ, ովքեր ունեն հավակնություններ, բնականաբար Ադրբեջանի սահմանադրությունը, որը ձևական դրույթ ունի Նախիջևանի Հանրապետության վերաբերյալ, գոյություն չունի այդպիսի տարածքում ընդհանրապես Նախիջևանը բացի ադրբեջանցիների որևէ ազգ չի բնակվում։ Բայց ոչինչ չկա, ընդունենք անգամ նախկին լավեն տավար մարզի վերաբերյալ։ Իսկ սկզբանե ենք արդեն հաշվել են մտքի հետ, որ արդեն Արցախ անկախությունը զրկվել, հիմա չունի սահմանության նշներ արել։ Կամ հակառակը, եթե իրենք արդեն գտնում են, որ գույցուն չունի, բայց տարածքը իրենց է եւ հաշվի չեն ըստում ազգային ինքնորոշմանը, ուրեմն իրենք ունեն նկատումներ։ Եթե ինչ, երբ ես կարդացի սահմանական բարեփոխումների հանձնաժողովի հայեցակարգը, բավականին հետաքրքիր հայեցակարգ է, այնտեղ ամբողջովին վերլուծված է ոչ թե ավելի շատ սահմանադրությունն այլ օրենսդրությունը, ինձ մոտ առաջին հարցն առաջացավ, բայց եթե օրենսդրությունը վերլուծում փոխի, դուք սահմանադրությունը չէ ուզում փոխել, ինչի՞ է օրենսդրությունը վերլուծում։ Հնարական օրենսդիտ եք ուզում փոխել, փոխել, ունեցել եք այդ հնարավորությունը։ Բայց դուք քննադատում եք 89-րդ փոթվածը, որտեղ ընդհանրապես համամասնական իրավունքն է, ամրագրված ոչ ազգային։ Մեծամասնական տարիք կամ համ է, բայց դա չի խնդիրը։ Նախաբանը շատ մի կարևոր դրույթ է հանդիպեցի, որ նոր մարտահրավերներ կամ նոր այսպես փորձություններ, դարակազմիկն է իրադարձություններ արդեն հայտնի չէ դարակազմիկ ինչն է։ Բայց նաև այդ փորձություններից մեկը համարում է համաճարակը, ես այնպես չհասկացա թե ինչ կապ ունի, բայց բոլոր դեպքերում տարածքային նկատումները 44-օրյա պատերազմը եւ այլն։ Լավ, եթե կան այսպիսի մարտահրավերներ, արձագանքը յուրաքանչյուր պետության որը պետք է լինի։ Բնականաբար ազգային անվտանգության ռազմավարությունը ընդունելը եւ շտաբ առանց որևէ ժամանակակիցներու պատրաստելը։ Չեմ ենք ասում, որ սահմանադրություն պետք է ընդունենք, ես բերեցի, չէ՞, համապատասխան առաջի շրջանում, նորակառ հանրապետության առաջի շրջանում, որն է համարվել առավել կարևոր, առավել հրատար։ Այսքանը թերևս, շնորհակալություն, եթե հետագա ընթերցման առիթներին ես կարող եմ։